Ջրի արտահոսքի հետքերով մասնավոր տունը, ունենք սենց արտահայտված պատկերներ, պատվիրատուն խոնավությունը նկատել է, սրանից ժամանակներ առաջ ինչ-որ ջրեր աստեղ հոսե, կարծել է, որ այդ ջրերից կարա խոնավանա, բայց խոնավությունը չի անցնում։ Եկել եմ ստուգում եմ, արտահայտված աստեղ, և սենց, հասկանանք ինչից է։ Դե ինչ ուսումնասիրությունները բերել են կառուցված զուգարանի հետևի մեխանիզմը, այսինքն միացումից, ներսի կողմից միացումն է թողում, հեսա ստիպված պետք է վերևի սալիկը հանենք, առհասարակ խորհուրդ եմ տալի, պրակտիկայում երևում է, որ իրանք սերվիզն են, էլի, ամեն դեպքում, եթե սա բացվող, փակվող հավաքեք ու մի հատ ուղղակի այս անցքում, այս կողքի վրա ինչ-որ մի հատ անցք թողեք, որ կամերայով ժամանակ առ ժամանակ այդ կոմունիկացիան ստուգվի, սենց խնդիրներ չի առաջանա։ Դե ինչ խնդիրը սա է, այսինքն այստեղից ջուրը տակից հոսում է։ Չգիտեմ ինչքան է վայրում։ Ահա։ Ձգելուց տուլկին է ֆռած է մեջը, դրա համար էլ հոսում է։ Հեսա վերականգնենք։